Սիրելի հայրենակիցներ, մենք հրապարակում հավաքված ժողովրդի կողմից գործուղվել ենք ներկայացնելու Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հանրային պահանջը եւ այդ նպատակով է որ այստեղ ենք։ Այդ պահանջը հետեւյալն է. Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը, տապալելով Արցախյան հակամարտության բանակցային գործընթացում հայկական շահերը պաշտպանելու գործը, բերել է պատերազմ ու պարտություն։ Խոստովանել են, որ կարող էր կանխել պատերազմ ու խուսափել հազարավոր զոհերից, բայց չի արել դա։ 2021-ի հունիսին խոստացել էր 1-2 ամիս անց վերադարձնել գերիներին, բայց մինչ օրս ունենք գերիներ։ Իր նախընտրական ծրագրով խոստացել է, որ վարելու է Արցախի վերջնական կարգավիճակի հստակեցման քաղաքականություն ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացման միջոցով։ Պնդել է, որ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո եւ որ առաջնահերթ է համարում Արցախի տարածքների դեօկուպացիան, սակայն փաստացի իրականացնում է Ղարաբաղն Ադրբեջանը եւ վերջ քարոզնու պաշտպանում Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցման, այն է Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելու թուրք-ադրբեջանական տեսակետը։ Խոստացել է թրիչքաձև տնտեսական աճ, բայց աճում են պետական պարտքը, աղքատությունը, գները եւ մահերը։ Չի կատարել բազմաթիվ խոստումներ, որոնցից վերջինը ողբերգական ավարտ ունեցավ։ Պատավատապետության դեմ խոսացող Կարմիր լույսի տակ իր ավտոշարասյան կանգնեցնելը եւ հետիոտներին զիջելը որպես ձեռքբերում ներկայացնող Փաշինյանի ավտոշարասյունը սպանեց կնոջը եւ իր դեռ չծնված երեխային։ Նիկոլ Փաշինյանը լիգիտիմ չէ, չունի մեր պետությունը նոր զիջումների տներունելու մանդատ եւ պետք է հրաժարական տա։ Այս հարցերից ցանկացածի արկայությունը փաստելու պարագայում իրեն հստակ ձեր ժամանակը վերջացել է, ես ցույց տվեցի, դուք ընթերցեք միջև վերջ, բայց խնդրեմ իրեն հարգող ցանկացած վարչապետ, երկրի վարչապետ հրաժարական կտար։ Հիմա պատասխան կա այս պահանջին թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան, խնդրում եմ ձեր դեմ Արցախի դրոշն ադրած թարսա դրած, խնդրում եմ հետ պատտեք, որտեվ թարս եք դրել Արցախի դրոշը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Ռուստամյան հարցի համար։ Փորձեմ կետ-կետ անդրադառնալ, եթե որևէ բան մոռանամ, խնդրում եմ հիշեցրեք, եւ եթե ժամանակը չհերի, պիտի խնդրեմ նաեւ որ հանդուրժող լինեք կամ այլ առիթներով կանդրադառնաք։ Տապալել է բանակցային գործընթացը հայկական կողմի հայկական շահերը պաշտպանելու առումով։ Բանակցային գործընթացը տապալել է Սերժ Սարգսյանը եւ ինքը դրա մասին խոստովանել է 2018 թվականի ապրիլի 17-ին ազգային ժողովի ամբյունից առած հայտարարությամբ, ասելով, որ բանակցային գործընթացը կանգնած է, լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև Ադրբեջանի պահանջները անիրատեսական եւ անընդունելի են մեզ համար, եւ Սերժ Սարգսյանն է այս ամբյունից հայտարարել ապագա պատերազմի մասին, ասելով, որ այլևս երկար ժամանակ մենք չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը չի փորձի պատերազմի ճանապարով լուծել Ղարաբաղի հարցը։ Սա առաջինը, եկեք սա արձանագրենք։ Խոստովանել է, որ կարող էր կանգնեցնել պատերազմը։ Ես 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ազգային ժողովի ամբյունից ասել եմ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, ազգային ժողովի պատգամավորներ, ես հենց հիմա կարող եմ կանգնեցնել պատերազմը, դրա համար կա պայման, պետք է համաձայնվենք, որ Լեռնային Ղարաբաղը լինի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի նման կարգավիճակ ունեցող մի միավոր, այսինքն Ադրբեջանի կազմը։ Եթե վերադառնանք եւ միացնենք այս տրամաբանությունը Սերժ Սարգսյանի առաջ քաշած տրամաբանությանը, կստացվի հետեւյալը, որ ըստ էության պատերազմը կանխելու համար
Անհրաժեշտ էր ընդունել Ադրբեջանի անիրատեսական եւ անընդունելի բանջները, այսինքն ճանաչել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Խոսում եք նշաձողերի մասին։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ եւ մի անգամ պարոն Ռուստամյան ես դալիճում այդ թեմայով շատ մակերեսային երկխոսություն իրար հետ մենք ունեցել ենք։ Հիշեցումս հետեւյալի մասին է։ Ես ուզում եմ արձանագրել, որ այն պահին Երբ որ նաև ձեր իշխանությունը, դուք այդ ժամանակ եղել եք կառավարության մաս, Հայաստանի Հանրապետությունը ընդունել է մադրիդյան սկզբունքները որպես բանակցությունների հիմք, ահա այդ պահից դուք ճանաչել եք Ադրբեջանը ներողություն Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Հիմա եթե արձագանքեք, ես մանրամասն եւ հանդարտ կբացատրեմ։ Միլարյան, Տիկին Գրիգորյան, ես ձեզ դուրս կբերեմ դահլիճից։ Լրեք դահլիճում։ Լռություն դահլիճում։ Հանգիստ։ Լռություն դահլիճում։ Ոչ մեկ չհանդարտվելու։ Բանա խոսը խոսում է, երբ որ պարոն Ռուստամյանը խոսում է, ոչ ոք չի հիմա շատ կարևոր բացահայտում է հնչելու։ Պետք չի թողել, որ աղմուկ աղակի մեջ կորի։ Հիմա շատ կարևոր բան է բացահայտվել։ Արձագանքեք կասեմ։ Չեք։ Նախ այս ժամանակային անհավասարությունը բնականաբար չի տալիս հնարավորություն որ ձեզ, պարոն Փաշինյան, ավելի մանրամասը ներկայացնենք, որ դուք չեք տիրապետում Ղարաբաղի հարցի կարգավորմանը, իսկ սկզբանե այդպես է եղել, հիմա էլ դուք դա շարունակում եք անել։ Եթե ձեզ թվում է, թե նախկինների վրա մեղքեր բարդելով դուք կարող եք արդարացնել այն ձախողումները, որ դուք եք բերել այս երկրի գլխին, դուք չարաչար սխալվում եք։ Ես ձեզ հիշեցնեմ, անձամբ ձեզ, 2018 թվականին մենք բանավեճ ենք ունեցել։ Այդ բանավեճի ժամանակ ես ձեզ հարցրել եմ, որ դուք դառնաք վարչապետ, պարտավորվում եք իրականացնել այն, ինչ որ Ղարաբաղի ժողովուրդը իր սահմանադրության 175 հոդվածով նախատեսել է։ Դուք ասել եք այո։ Դրա մասին խոսեք, ինչու չեք առաջնորդվել Ղարաբաղի ժողովրդի կամքի իրականացման պատասխանատվությամբ։ Հիմա ինչ կապ ունի, ով ինչա ժամանակին արել։ Դուք եք եկել վարչապետ եւ պարտավոր եք այդ կամքը իրականացնել։ Ալիճում լռություն։ Այդ կամքի իրականացման խոստումը դուք եք տվել։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Դրանից հետո դուք ինքներդ եք հայտարարել, որ անգամ չեք տեսնում տեսական հնարավորություն Արցախը Ադրբեջանի կազմից հանելու։ Եթե դուք այդ տեսակետի վրա եք, մնում եք վարչապետ, որ ինչ անեք։ Որ թողեք Արցախը Ադրբեջանի կազմում։ Սա պատասխանեք։ Խնդրում եմ ուշադրություն, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ ձեր ժամային սահմանափակում չդրվեց եւ դուք ձեր ասելիքը ամբողջությամբ ասեցիք։ Ախ, չեք ուզում լսեք, ապա էդ ենք սպասում։ Ախ, չեք ուզում լսեք, բայ էդ ասեք։ Ա ոնց միշտ փախել եք, այ տենց միշտ փախնելու եք։ Ոնց միշտ փախել եք, տենց միշտ փախնելու եք։ Գեցե հայկական ժողովրդավարությունը։ Գեցե հայկական ժողովրդավարությունը։ Ուզում եմ ուշադրություն դարձրեք։ Հենց ասեցի, որ բացահայտում անցելի թողեցին փախան։